Բանացի հմայքի գաղտնիքները, որոնց մասին պետք է իմանա յուրաքանչյուր աղջիկ։ Յուրաքանչյուր կին ունի գեղեցկության իր գաղտնիքը, տարբեր ազգության կանանք եւս ունեն իրենց հմայքի եւ գեղեցկության ազգային գաղտնիքները։ Իտալուհիներն իրենց նուրբ մաշկի եւ փայլուն մազերի համար պարտական են նշի ձեթին։ Գիտնականներն ապացուցել են, որ նշի ձեթը վիտամին E-ի բարձր բաղադրության շնորհիվ լավացնում է մաշկի գույնը։ Այդ ձեթը նաև լավ միջոց կարող է հանդիսանալ դիմահարդարումը մաքրելու համար։ Իսկ փայլուն մազեր ունենալու համար կարելի է մազարմատները մերսել նշի ձեթով։ Շատ լավ խառնուրդ կստացվի 4 ճաշի գդալ ձեթից եւ կես կիտրոնի հյութից։ Այս խառնուրդով կարելի է մերսել մազարմատները, մազերը լվանալուց առաջ։ Անգլիայում մի ընդունված սովորություն կա, որ 100-ամյակներ շարունակ փոխանցվել է սերնդեսերունդ, թեյ ուղիղ ժամը 5-ին։ Իսկ այս տիսակատարությունից հետո թեյի փաթեթիկները պետք չէ թափել, պահեք սառնարանում և առավոտյան 2-3 րոպե պահեք կոպերի վրա։ Այս պրոցեդուրան օգնում է ազատվել աչքի տակ եղած պարկերից ու, որ ամենակարևորն է, թարմացնում ու արթնացնում է քնից։ Անգլիացիների մոտ ընդունված է առավոտյան նախաճաշին անպայման ուտել տարեկանի փաթիլներ, քանի որ դրանք պարունակում են B խմբի բոլոր վիտամինները։ Բացի այդ, տարեկանի փաթիլներից նրանք պատրաստում են նաև սնուցող դիմակներ։ Դրա համար անհրաժեշտ է վերցնել 4 ճաշի գդալ տարեկանի փաթիլ և 2 գդալ սերուցք։ Սերուցքի մեջ լցնել փաթիլներն ու թողնել մնան այնքան ժամանակ, մինչև փաթիլները կուրչեն։ Այս խառնուրդը դեմքին թողնել 20 րոպե, իսկ դիմակը մաքրել սկզբից անձեռոցիկով, հետո ցայել դեմքը սառը ջրով։ Այս դիմակը դեմքին հաղորդում է արտակարգ նրբություն։ Հույն կանայք տնային պայմաններում շատ լավ սկրաբ են պատրաստում, որի համար անհրաժեշտ է ծովի մաքուր ավազ, ծովի աղ ու այնքան զեյթունի ձեթ, որ ստացվի մածուցիկ խյուսանման զանգված։ Դրանից շատ լավ պիլինգ է ստացվում։